ինչ կացողություն ունենում Արմեն Մուրադյանը, երբ որ քայլում այդ սիրելի Երևանը։ Ես տանն եմ, հավատացնում եմ ձեզ։ Ես տանը նույնպես ինձ վստահությամբ ու հանգստությամբ եմ քայլում, խաղաղված եմ ու Երևանի փողոցներում։ Երևանը ամենասիրուն քաղաքներից մեկն է։ Իմ տունն է, իմ տանիքն է, իմ հիշողություններն է, իմ ձեռբերումներն է, իմ սխալներն է, իմ Երևանն է։ Ես անբաժան եմ Երևանից, ես երկար չեմ կարողանում առանց Երևանի։ Անկախ բազմազբաղ առօրյայից իր պարտքն է համարում առավոտյան նախ Երևանին սիրո խոստովանություն անել, նոր անցնել բուն գործին, բժշկությանը։ Շիշկը չի կարող լինել անհոգ։ Ես չեմ ընկալում նման մոտեցում, անկամ եթե դա աշխատանքային պայմանների մասին է խոսքը գնում, որ լավ իրավունք ունես դու կիրակի օրը քեզ նվիրես ընտանիքի։ Վիրաբույժ տատիկի Մելիտա Բաղդասարյանի օրինակով էլ որոշեց, իրեն էլ պիտի բժիշկ ասեն։ Կարծում եմ, որ բժշկության մեջ կերպարներով են մարդիկ ընտրությունը կատարում։ Այո, ես իր հետ կապված լինելով եմ որոշում կայացրել բժիշկ դառնալ։ Մելիտա Բաղդասարյանը չտեսավ թորնիկի մասնագիտական հաջողությունները, բայց բժիշկ դառնալու պատգամը հասցրեց փոխանցել։ Արմեն Մուրադյանը դրանով է առաջնորդվում մինչ օրս։ Ինքը ինձ սովորեցրեց այդ կարգապահությունը ու բժշկին վայել պատասխանատվությունը։ Միքայելյանի անվան ինստիտուտում վիրաբուժական բլոկի սանիտար աշխատեց։ 1988-ին ընդունվեց բժշկական համալսարան։ Հաջորդ կարևոր որոշումը մասնագիտացումն էր։ Հայ ուրոլոգիական դպրոցի հիմնադիրներից մեկը, բազմավաստակ բժիշկ Յուրի Զորաբյանն ազդեց այդ որոշմանը։ Իր տղամարդու կերպարը այդ շատ կոմունիկատիվ բարձր դրսևորումներ, Երևանցում բնորոշ այդ ասել խոսալու վայել տղամարդուն շնորհքի վիրաբուժական կեցվածքը շատ գրավիչ էր ուսանողի համար։ Մի խոսքով Յուրի Գյորգի Զորաբյան և որոշում ուրոլոգիա ուրոլոգ դառնալ։ 90-ականներից բժշկին սկսեց մտահոգել ոչ միայն վիրաբուժական, այլև առողջապահության ոլորտի կազմակերպչական հարցերը։ 2003-ից 11 թվականները Երևանի պետական բժշկական համալսարանում հիմնել է ուրոլոգիայի անդամ ու ղեկավարել այն։ 2003-ից 2008 թվականներին Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոնի ուրոլոգիական կլինիկայի ղեկավարն էր։ Այսպես էլ սկսվեց Արմեն Մուրադյանի կենսագրության մեջ առողջապահության կազմակերպիչի աշխատանքը։ Շատ անգամ ինձ և ուսանողներն են հարցնում, և ընկերներս են երկար տարիներ հարցնում, որն է քոնը ավելի շատ՝ բժշկությունը, թե վարչարարությունը։ Մեկը մյուսին բացառելու ճանապարհներ են, բայց ես ունեի իմ առջև, ասենք, երկու կերպար, որոնք որ այնուամենայնիվ և փայլուն կազմակերպիչ էին, և փայլուն կլինիցիստ՝ Էմիլ Սամսոնիչը Գաբրելյան։ Երկրորդը դա իհարկե Արա Բաբլոյանն էր, որը որ կարողացավ և կլինիցիստ, և փայլուն վարչարար լինել։ Արա Բաբլոյանի և Արմեն Մուրադյանի մասնագիտական ճանապարհները կարելի է զուգահեռել որպես բժիշկ, վիրաբույժ, առողջապահության կազմակերպիչ և առողջապահության նախարար։ Ինքը գեներատորա նոր մտքերի, նոր երևույթների, նոր ուղղությունների, նոր կազմակերպչական մոտեցումների, և այդ առումով նույնպես ինձ համար շատ հետաքրքիր է, որովհետև ես սիրում եմ, որ մարդը արագ-արագ աշխատում է և անընդհատ աշխատում է։ Նախարության այդ 2.5 տարին, որը որ ոնց որ բանակի ծառայություն լիներ, բայց արդյունավետություն որպես առաջնահերթ կդնեի հենց բժշկությունը, ինքը զգալի արդյունավետություն է տալիս։ Նա իր գործունեության մեջ կարևոր է համարում հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի հիմնումը։ Երկու գաղափարակիցներ միավորվեցին մեկ նպատակի շուրջ և ստեղծվեց զինվորի տունը։ Ես երկու սենյակի խնդրանքով դիմեցի պարոն Մուրադյանին, իսկ նա շատ լավ հասկանում էր, որ երկու սենյակում չես կարող 9000 տղայի 25 տարվա կուտակված խնդիր լուծեց։ Այսպիսով մենք ունեցանք զինվորի տունը, ունեինք $5000 և մեծ հավատ, որ կարող ենք։ Ես միշտ զարմանում եմ, թե ինչպես պարոն Մուրադյանը վստահեց այդ ժամանակ այս պատմամշակութային շենքի
քանդումը եւ վերանորոգումը, այսինքն որպես գործընկեր հավատաց ինձ, որ միասին կարող ենք, որովհետեւ բավական երիտասարդ է եւ բացարձակ անփորձ ունի այս բնագավառում, բայց այդ մեր ազնիվ հավատը, մեր մեծ ցանկությունը զինվորներին օգնելու համախմբեց ամբողջ հայ ժողովրդին եւ ամբողջ հայ ժողովրդի աջակցությամբ կարողացանք այս ամենը կառուցել։ Բժշկությանը ծառայելու մի կարևոր հանգամանք էլ 100-ամյա բժշկական բուհը ղեկավարելն է։ Երևանի բժշկական համալսարանի ռեկտորն իր աշխատանքով ու բժշկի կեցվածքով հրաշալի օրինակ է հերացիական կոչումի ապագա գրողների համար։ Ցանկացած հարցի դեպքում մենք կարող ենք իր հետ հանդիպել, կարող ենք գնալ, հերթագրվել ու իր կաբինետում հա զրույցի բռնվել իր հետ։ Ինքը ճանաչում է ուսանողներին անուն, առանուն, իրենց խնդիրները, թե ինչ են ուզում դառնալ, ինչ մասնագիտական կողմնորոշում ենք որոշել ընտրել, եւ ուղղորդում է նաեւ որպեսի տեսական եւ գործնական հմտությունները կարողանանք միաձուլել։ Սանիտարից բուժակ, վիրաբույժ, առողջապահության նախարար ու բժշկական համալսարանի ռեկտոր։ Այս ամենից զատ իր ամենաբարձր կոչումը բժիշկ ու երկրի օրինավոր քաղաքացի լինելն է համարում։ Ես համոզմունք ունեմ, որ պետք է անես այն, ինչ որ դու կարող ես անես, դու պետք է հավատաս այն ամենին, ինչ որ քո արժեհամակարգը քեզ թելադրում է, ու երբ դա այդ ամենը դու անում ես քո հայրենիքում, քո երջանկության հիմնական պլաստը ձևավորված է։